Ղարաբաղյան ԵԱՏՄ-ի հետ կապված, գազ գնի թանկացման հետ կապված, դուք ասացիք, որ եթե խախտեն, եթե թանկացնեն, պայմանավորվածության խախտում կլինի։ Ես այդպիսի բան չասեցի։ Դա ասեք ինչպես։ Ես այդպիսի բան չասեցի։ Ես ասացի, որ մենք, ես ասացի, որ ես այդ հարցը չեմ քննարկում, որովհետև մենք ունենք երկարաժամկետ պայմանագիր։ Երկարաժամկետ պայմանագրի խախտում կլինի, եթե այս պահին գազի գինը բարձրանա։ Ես ասացի, ես տենց սցենար չեմ քննարկում, ես ուրիշ բան ասացի, խնդրում եմ, ես ասացի, ոնց կարանք մենք խոսենք այն կանխավարկածում, որ բոլորը բոլոր պայմանագրերը խախտելու են։ Ես այդ կանխավարկածով չեմ առաջնորդվում։ ԵԱՏՄ, ԵՄ այս երկընտրանքի հետ կապված ինչը պետք է վճռորոշ լինի, պարոն Փաշինյան, որ դուք որոշեք, որ մենք կամ ԵԱՏՄ-ում ենք մնում, կամ գնում ենք ԵՄ, որովհետև դուք ասում եք դեռ ժամանակ ունեմ, բայց Ռուսաստանի նախագահի հայտարարությունը հենց դրա մասին էր, որ դուք պետք է ընտրեք։ Հիմա մեզ համար ո՞րն է վճռորոշ էական լինելու, ինչով ենք մենք առաջնորդվելու այստեղ կամ այնտեղ մնալու հետ կապված։ Երկրորդը, դուք արդյոք համաձայն եք, որ Հայաստանը Ադրբեջանի անվտանգության երաշխավորն է այնպես, ինչպես Ադրբեջանն է Հայաստանի անվտանգության երաշխավորը։ Այս միտքը Ազգային ժողովի նախագահինն է։ Ես ուղղակի ուզում եմ հասկանալ, դուք էլ եք համաձայն դրա հետ։ Եվ հիմնական հարցը, պարոն Փաշինյան, օրերս ձեր թիմակիցը Հայկ Սարգսյանը իր նախագծի քննարկման ժամանակ, երբ որ տապալվեց, նա ասաց, որ խմբակցությունում քննարկում է եղել եւ թիմակիցները նրան ասել են, որ իր բառերով եմ, մեջբերում եմ, «Բրեքս վարչապետ ես բերում», այսինքն ձեզանով են վախեցնում ձեր թիմակիցներին, այդ վախի հետ կապված, որ ասում եք, փաստորեն կա մի տեղ, որտեղ ձեզանով վախեցնում են ձեր թիմակիցները մեկը մյուսին։ Եվ ընդհանուր առմամբ Հայկ Սարգսյանի հայտարարությունները բանակի հետ կապված ձեր թիմակիցն է դա ասում, ոչ թե ընդդիմադիր, ոչ թե լրատվամիջոցներ, այլ հենց ձեր թիմակիցը, որը պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովի անդամ է։ Բանակի հետ կապված բազմաթիվ մեղադրանքներ հնչեցրեց։ Հիմա խնդրում եմ դուք եւ վախենալու մասով, եւ ինչու բանակը այս վիճակում է ըստ ձեր թիմակցի հայտարարությունների։ Ուրեմն մենք տասնյակ հանդիպումներ ենք ունեցել մարզերում եւ քաղաքներում, գյուղերում, եւ ես մարդկանց հետ շփվելիս ստիպված եմ եղել տասնյակ անգամներ հրավիրել, որովհետեւ պարոն Պապիկյանն էլ իր հերթին է շփումներ ունենում, պարոն Պապիկյանին, որովհետեւ տասնյակ, եթե չասեմ հիմա թիվը չխառնեմ, մարդիկ ինձ մոտեցել են, որպեսզի շնորհակալություն հայտնեն բանակում տիրող իրավիճակի եւ բարեփոխումների համար։ Ես Պապիկյանին հրավիրել եմ, որպեսզի այդ մարդիկ նախարարին հայտնեն այդ շնորհակալությունը, իհարկե կառավարությունն է առաջնորդում, բայց գործողությունները իրականացնում է նախարարը, եւ պիտի արձանագրեմ, որ Հայաստանի բանակը եւ սննդի, եւ հագուստի, եւ սպառազինության, եւ բարոյահոգեբանական վիճակի, եւ պաշտպանունակության առումով երբեք այսպիսի լավ վիճակում չի եղել։ Մնացածը ով ինչ քաղաքական նկատառումով կասի, ինձ համար կարևոր են զինվորները, նրանց ծնողները եւ նրանց ծնողների արձագանքը։ Բայց դա չի նշանակում, որ բանակում պրոբլեմներ չկան։ Աշխարհում տենց բանակ չկա, որտեղ պրոբլեմ չկա։ Աշխարհում տենց երկիր չկա, որտեղ պրոբլեմներ չկան։ Բայց Հայաստանի Հանրապետության Անվտանգության խորհուրդը եւ կառավարությունը, Պաշտպանության նախարարությունը ընդունել է բանակի կերպափոխման տեսլականը, եւ այդ տեսլականը, ռազմավարությունը, հայեցակարգը քայլ-քայլ իրականացվում է եւ իրագործվում է։ Այն մնացած հայտարարություններին ես անդրադառնալու կարիք չեմ տեսնում, որովհետեւ երբ որ փորձում եմ հայտարարությունների շուրջ պարզաբանումներ ստանալ, պարզվում է այդ հայտարարությունները հնչել են, ինչ որ բան սխալ են հասկացել, հետո պարզվել է, որ ինչ որ բան նեն չի, հետո պարզվել է, որ իրականում ինչ որ ասվել է տենց չի։ Այլ բան, որ մարդիկ, ովքեր հայտարարություն են անում, հետո պարզվում է, որ այդ հայտարարությունը սխալ փաստերի վրա է հիմնված լինել, պետք է ունենան նույնքան քաղաքական կամք կանգնելու, ասելու՝ ժողովուրդ ջան, գիտեք ինչ, այդ փաստը, որի մասին ես խոսում եի, պարզվեց, որ դա այդքան էլ այդպես չի։ Եթե այդպես է, խոստովանենք, որ այդպես է, եթե այդպես չի, խոստովանենք եւ որ այդպես չի։ Եվ էլի եմ ասում, կարող են նաեւ լինել, ընդհանրապես պրոբլեմներ կան, շատ կան պրոբլեմներ, Բոլոր ոլորտներում էլ կան պրոբլեմներ։ Այդ պրոբլեմները լուծվում են, բայց էլ եմ ասում, մի պրոբլեմ լուծում ես, դա նշանակում է պետք է պատրաստ լինես երեք պրոբլեմի ի հայտ գալու։ Եվ դա բնականոն պրոցես է, դա զարգացման պրոցես է, եւ դուք ինչ է բանակը, կտեսնեք, համոզված եմ, մայիսի 28-ին եւ ձեր գնահատականները կտաք։ Ինչ է տեղի ունեցել բանակում, ինչ է փոխվել բանակում, փոխվել է թե չի փոխվել։ Ադրբեջանի եւ Հայաստանի հետ կապված ես ասել եմ, որ անվտանգության ամենահուսալի երաշխիքը խաղաղությունն է։ Դա այդպես է թե Ադրբեջանի, թե Հայաստանի, թե Վրաստանի եւ բոլոր երկրների համար իմ կարծիքով, չնայած դա իմ իրավասությունը չի եւ ես իմ չեմ կարող իրավունք վերապահել, բայց ինձ թվում է հիմա ինչն է առանձնահատկությունը, որ տարածաշրջանային անվտանգության որոշակի ընկալում կարող է ձևավորվել, ինչը իմ կարծիքով լավ է, որովհետեւ առանձին վերցրած երկրում անվտանգություն չի լինում։ Եվ անվտանգությունը իհարկե պետք է ամեն երկիր ունենա իր ներքին համակարգերը, իր անվտանգության համակարգերը, բայց ինչքան լայն է անվտանգության այդ ընկալումը, այնքան ավելի լավ։ Հիմա ենթադրենք Հայաստանի եւ Ադրբեջանի համար խաղաղությունը անվտանգության երաշխիք է, թե երաշխիք չի։ Իհարկե երաշխիք է։ Այդ խաղաղությունը ում միջև է կնքվել։ Հայաստանի եւ Ադրբեջանի։ Իրանք ում համար են այդ խաղաղությունը կնքել։ Իրանք իրանց համար։ Բայց մենք իրանք իրանց համար կնքելով նշանակում է որոշակի անվտանգության լծակ են ստեղծել նաեւ դիմացինի համար։ ԵԱՏՄ, ասցիկ, ո՞րն է այն պահը, որ ես պետքա որոշեմ։ Այդ ես որոշել եմ եւ իմ որոշման մասին հայտարարել եմ, որ քանի դա համատեղելի է, մենք կհամատեղենք։ Ոչ մեկ չի ասել, չէ, համատեղելի չի։ Կամ եթե որևէ մեկը ասում է, չէ, համատեղելի չի, փաստն է նա, որ համատեղելի է։ Հիմա այսօրվա իրականությունը եւ նախորդող շրջանի իրականությունը նրա մասին է, որ համատեղելի է, որովհետեւ մենք ես ասում եմ, որ դուք հարցրիք, ես որն է լինելու կետը, որ ես որոշել եմ արդեն եւ որոշումս հայտարարել եմ։ Շնորհակալություն, հաջորդ հարցը։ Ես որոշել եմ, ես որոշումս հայտարարել եմ, հրապարակել եմ, գաղտնիք չի, տասնյակ անգամներ։ Մեր հաջորդ հարցը Արման Հոյյան։ Պարոն Փաշինյան,